Արդեն 30 տարի ՄԱԿ-ի զարգացման ծրագիրը կանգնած է հայ ժողովրդի կողքին, մեծ նվիրատությամբ եւ պատասխանատվությամբ աջակցելով արժանապատիվ կյանքի ապահովմանը եւ հոգ տանելով նրանց բարեկեցությանը։ Ես շատ ուրախ եմ ՄԱԿ-ի զարգացման ծրագրի աջակցության համար եւ ֆինանսական եւ սարքավորումների տեսքով։ Մեր նպատակն է պահպանել հայկական ավանդույթները գինեգործության ոլորտում եւ հյուրընկալության եւ մեր բոլոր զբոսաշրջիկները, որպեսզի վերադառնան ամոռանալի հաճելի հիշողություններով։ Հասարակությունը բարգավաճում է, երբ մարդիկ այնտեղ ապրում են բարեկեցիկ ու որակյալ կյանքով։ Տափերական գյուղում, ինչպես նաև բազմաթիվ այլ համայնքներում, առողջապահական համակարգը զգալիորեն փոխվել է։ Երբևէ անապահով եւ անբավարար համարվող ամբուլատորիան ամբողջությամբ վերանորոգվել է ՄԱԿ-ի զարգացման ծրագրի աջակցությամբ եւ այժմ որակյալ բուժօգնություն է տրամադրում ավելի քան 5000 բնակչի, այդ թվում փախստականների։ Այս կլինիկան իսկական փրկություն էր մեր համայնքի համար, չափազանց գոհ ենք եւ շնորհակալ։ Կլիմայական փոփոխությունների պատճառով վերականգնվող էներգիայի լուծումները մեր կյանքի անբաժան մասն են դարձել։ Կլիմայական մարտահրավերները գնալով մեծանում են եւ էներգոարդյունավետությունը վերափոխումների համար դառնում է առանցքային գործոն, նվազեցնելով արտանետումները, կրճատելով ծախսերը եւ ամրապնդելով Հայաստանի բարեկեցությունը ավելի արդյունավետ կարգավորումներով։ Որպես Ստեփանավանում ապրող մայր, ինձ համար միշտ խնդիր է եղել երեխաներիս ու թոռներիս տաք միջավայրով ապահովելը։ Հիմա մեր Ստեփանավանն ավելի գեղեցիկ է եւ ժամանակակից։ Այժմ բավականին հեշտ է լուծել ջեռուցման խնդիրը ավելի քիչ ծախսելով։ Ես այստեղ եմ մեծացել եւ տարիներ շարունակ կյանքն այստեղ իսկական պայքար էր։ Հողը, որ երկար ժամանակ չորացած էր, վերակենդանացել է։ Մենք նորից ջուր ունենք, մենք կարող ենք գյուղատնտեսությամբ զբաղվել եւ հողը ծաղկում է։ Դա մեզ ապագայի հույս է տալիս։ Ամայի դաշտերից մինչև բերրի հողեր ՄԱԿ-ի զարգացման ծրագիրը մեր ֆերմերներիս կյանքը վերափոխել է։ Ջրարդյունավետությունը Հայաստանի ապագայի անկյունաքարն է, կառուցվելով սակավարժեք ջրամբարների եւ ոռոգման համակարգերի հիման վրա։ Այդ ռազմավարությունը խթանում է կայուն գյուղատնտեսությունը եւ ձևավորում երկարաժամկետ ջրային քաղաքականություն։ Բագրատաշեն, Բավրա, Գոգավան, Հայաստանի հյուսիսային դարպասներն ավելին են, քան պարզապես սահմանը։ Դրանք առևտրի եւ փոխադրումների համար կենսական կարեւորության կապուղիներ են։ Եվրոպական միության եւ ՄԱԿ-ի զարգացման ծրագրի աջակցությամբ այդ խաչմերուկները արդիականացվել են, բարձրացնելով անվտանգության մակարդակը եւ կրճատելով սպասելաժամանակը։ Սահմանն անցնելը մշտապես երկար եւ լարված պրոցես էր։ Իմ եղբայրը օրերով զբաղված էր լինում դրանով։ Շատ գումար էր ծախսում արտադրանքը անցակետով անցկացնելու համար։ Այժմ բոլորիս համար այս գործընթացը չափազանց արագ եւ արդյունավետ է դարձել։ Ավելին, 20 տարի շարունակ ՄԱԶԾ-ն օգնել է Հայաստանում ժողովրդավարական գործընթացների զարգացմանը, աշխատելով կենտրոնական ընտրական հանձնաժողովի հետ, ապահովելու թափանցիկություն, ներառականություն, անաչառություն եւ վստահելիություն։ Նախորդ տասնամյակում ՄԱԶԾ-ն նշանակալի ներդրում է ունեցել, աջակցելով ընտրական համակարգի ենթակառուցվածքների արդիականացմանը, ստեղծելով հնարավորություն ընտրողների կենսաչափական նույնականացման եւ իրական ժամանակում իրականացվող էլեկտրոնային հաշվարկի համար։ Իմ կարծիքով ավելի թափանցիկ եւ մատչելի ընտրական համակարգն ավելի ամուր ժողովրդավարական հասարակության գրավականն է։
ՄԱԿ-ի զարգացման ծրագիրը նորարարական լուծումներ է տալիս Հայաստանի առջև ծառացած մշտական մարտահրավերներին։ Արենիի սրտում ծնվեց նոր, գենդերային առումով զգայուն մոտեցում արտադասարանական կրթությանը, երեխաների համար այն հասանելի դարձնելով հենց իրենց գտնվելու վայրում։ Շարժական կրթությունն արդեն հասանելի է 135 երեխայի կրթությունն ավելի մատչելի դարձնելով։ ՄԱԿ-ի զարգացման ծրագրի շարժական կրթական ծառայության շնորհիվ կրթությունը հասավ նաև Արենի։ Ծրագիրը ներառում է 9 բնակավայր, իր մեջ ընդգրկելով երաժշտության դասեր, ֆիզիկական ակտիվության և խելացի գյուղատնտեսության դասեր։ Ծնողների, երեխաների, բնակիչների և տեղական իշխանությունների համանախագծմամբ մշակված այս մոդելը թույլ է տալիս ունենալ բարձրակրթություն առանց մեծ ծախսերի։ Առաջ մենք չէինք կարողանում գնալ բանապունքների եղեգնաձոր, քանի որ մենք չունենք այդ հնարավորությունը, բայց այժմ այս հիասքանչ հնարավորության շնորհիվ մենք կարողանում ենք կատարել մեր երազանքները։ Իսկ ես մեծ հաճույքով սովորեցի գիտար նվագել։ Հայաստանում կանայք երկար ժամանակ բախվել են խոչընդոտների առաջնորդության և քաղաքականության ոլորտում, բայց հիմա իրավիճակը փոխվում է։ Երբ փոքր էի, ես հիանում էի քաղաքականությամբ զբաղվող կանանցով, բայց երբեք չէի մտածում, որ ես էլ կարող եմ։ ՄԱԶԾ-ն առաջնագծում է խրախուսելով կանանց ստանձնել ազդեցիկ դերեր։ Նորարարական ռազմավարության և վարքագծային վերլուծությունների միջոցով ՄԱԶԾ-ն Հայաստանի բոլոր մարզերում վերապատրաստել է 6000 կանանց առաջնորդության և քաղաքական ներգրավվածության ոլորտներում։ «2021 թվականին ՄԱԿ-ի զարգացման ծրագիրը քայլեր ձեռնարկեց, օգտագործելով նորարարական տեխնոլոգիաները և տվյալները ճանապարհատրանսպորտային պատահարները վերլուծելու և կարևորագույն վտանգավոր կետերը բացահայտելու համար, ինչպիսին է Երևան-Պռոշյան մայրուղին, որտեղ նպատակային գործողությունները կարող են օգնել կյանքեր փրկել։ Այս աշխատանքը ոչ միայն ենթակառուցվածքները բարելավեց, այլ նաև զարգացրեց մեր մասնագիտական կարողությունները մարդակենտրոն մոտեցման սկզբունքով և իրական վարքագծային փոփոխություն առաջացրեց վարորդների և հետիոտնի մոտ։ Հայաստանի կառավարության հետ համագործակցությամբ ճանապարհային անվտանգության հիմնական ձեռքբերումները եղան շնորհիվ նորարարական մոտեցումների, շահկապելով տվյալները, մարդկանց և կանոնակարգերը։ Այս համագործակցությունը կյանքի կոչվեց վարքագծային փորձով։ Շիրակում ՄԱԶԾ-ն առողջապահական նախաձեռնություն իրականացրեց, որը մեծացրեց արգանդի վզիկի քաղցկեղի սքրինինգային հետազոտությունների թիվը։ Այն Հայաստանում կանանց շրջանում ամենահաճախ հանդիպող մահացու հիվանդություններից է, միջին եվրոպականից զգալիորեն բարձր մահացության ցուցանիշով։ Վաղ հետազոտությունը կարող է կյանքեր փրկել, սակայն շատ կանայք շարունակում են չհետազոտվել։ 2019 թվականին 20,000-ից ավելի կանանց ներգրավմամբ նպատակային վարքային միջամտության արդյունքում Շիրակի մարզում զգալի 670%-ով աճեց սքրինինգային հետազոտության համար բժշկի այցելությունների թիվը, ինչը նախկինում բնակչության շրջանում ամենափոքր ներգրավվածությամբ շահառու խումբն էր։ Այս ծրագիրը ցույց է տալիս նորարարական վարքագծային միջամտությունների ուժը հանրային առողջությունը բարելավելու համար։ Երեսունամյա համագործակցությունը համախմբելով գլոբալ գործընկերներին Հայաստանի կառավարությանը, քաղաքասարակությանը եւ մասնավոր դաշտին վճռորոշ դեր է ունեցել ժողովրդավարությունը, մարդու իրավունքները զարգացնելու եւ երկրի կայուն զարգացումն ապահովելու համար։ Այս շարունակական համագործակցությունն ուժեղացնում է համայնքները, ձևավորելով ավելի լուսավոր ապագա։ Ավելի քան միլիոն մարդ արդեն անձամբ զգացել է 100 միլիոնից ավելի ներդրումների UNDP's greatest strengths always lied in its ability to forge partnerships.
For many years, we worked alongside with international development partners, with national stakeholders to deliver resilient results for the people. For this, I am sincerely grateful to all. UNDP remains committed to standing with Armenia on this path towards sustainable and prosperous future for its people.